Ուրեմն կա մի առարկա, էական չի ինչ առարկա, որ ես իմ աշխատասենյակում ամեն օր օգտագործում եմ, եւ այդ առարկան գտնվում էր իմ աշխատասենյակի մի դարակում։ Ես, ասենքը, 3, 4, 5, 6 տարի այդ առարկան ամեն օր վերցնում եմ այդ դարակից։ 2 ամիս առաջ, չգիտեմ ինչ պատճառով, ինչ որ մի պատճառով, ես այդ առարկան որոշեցի այդ դարակից վերցնել, դնել մի ուրիշ դարակը, որը մյուսից 3 մետր այն կողմ է գտնվում, նույն սենյակում։ Եվ ես ուղիղ 2 ամիս, ուղիղ 2 ամիս ամեն օր այս առարկայի հետևից գնալիս, եթե ինքս ինձ նախապես չեմ հիշեցնում, ասեմ, հիշի, որ այն առարկան այլևս այդ դարակում չի, այսինքն ռուտինով գնում եմ, բացում եմ այն հին դարակը, տեսնում եմ այդ առարկանը տեղ չի, նոր հիշում եմ, որ դա իրականում է մյուս դարակում է։ Եվ ես իմ առաջ էքսպերիմենտ եմ անում, ասում եմ հետաքրքիր է, ինչքան ժամանակ կանցնի, որ ես գնամ, էլ առաջի դարակը չբացեմ, գնամ միանգամից երկրորդ դարակը բացեմ։ Հասկանում եք, այս մեր բոլոր որոշումները կապ ունեն նաև սրա հետ, մենք սա պետք է հասկանանք։